փոխանցելու համար։ Վերակնից դատարանի դատական ակտը, որի մասին մենք ամսից ավել առաջ հայտարել էինք, առանց որ Ավետիք Չալաբյանի վերաբերյալ Մնացական Մարտիրոսյանի կողմից կայացած մեղադրական դատական ակտը պեկանվել և գործնուարկվել է նոր քննության, առաջինացյալի դատարան, նոր կազմով։ Դատական ակտը ստանալուց հետո բովանդակային բավականին հետաքրքիր արձանագրումներ էր արել վերակնիշ քրեական դատարանը, և կարելի է ինչ-որ առումով ասել, որ վերակնիշ քրեական դատարանը գործում եղած ապացույցների, դրանց անթույլատրելիության, դրանց անարժանահավատության, ոչ բավարար լինելու վերաբերյալ պաշտպանական կողմի բոլոր փաստերը, գրեթե բոլոր փաստերն ու դիրքորոշումների հետ համաձայնվել է։ Մասնավորապես, եթե այն անձիկ, ովքեր հետևել են գործի ընթացքին, շատ լավ հիշում են, որ մենք ի սկզբանե խոսում էինք օրինակ Medianews.am կամ չգիտեմ ինչպես էր կոչվում, այդ կայքում զետեղված ռեպորտաժի հիմքում դրված ձայնագրության անթույլատրելիության վերաբերյալ։ Մենք դա նախաքննության ընթացքում ենք արել, մենք դա առաջինացյալի դատարանում քննության ընթացքում ենք արել, և ոչ նախաքննական մարմինները, և ոչ էլ Պարամենացական Մարտիրոսյանը ականջալուկ չէին լինում մեր պնդումներին, որ այդ ձայնագրությունը ոչ թույլատրելի ապացույց է։ Վերակնիշ դատարանը փաստել է, որ մեր այն պնդումը, որ պարտադիր պետք է Medianews կայքի աշխատակազմին, տնօրինությանը հրավիրվեր հարցաքննվելու վկայի կարգավիճակով, պարզելու համար ձայնագրության աղբյուրը, խիստ առանցքային և անկյունականային նշանակություն ունի այդ ապացույցի թույլատրելիությունը գնահատելու տեսանկյունից։ Եվ քանի դա չի արվել, հնարավոր չէ պնդել, որ այդ ապացույցը, այդ ձայնագրությունը իրավաչափ ապացույց է։ Բացի այդ, վերակնիշ դատարանը նաև մեր մեկ այլ հարցանագրման ներառնադարձել համաձայնվելով, որ այդ կայքում զետեղված ռեպորտաժ տեսագրությունը կամ ձայնագրությունը ինքը կտրտված ու պատառիկներով է, այսինքն մի մեծ զրույցի ինչ-որ մի հատված կպցրած է մեկ այլ զրույցի ինչ-որ մի հատվածի, և ըստ էության չի վերարտադրում այդ զրույցներում տեղի ունեցած ամբողջ բովանդակությունն ու խոսակցությունը զրուցակիցների միջև։ Մյուս հետաքրքիր հարցանակումը, մենք, եթե հիշում եք, պնդում էինք, որ Արման Սահակյանը, այդ զրույցի մասնակիցներից մյուսը, պիտի հարցակնվի, ընդ որում պիտի հարցակնվի տեսակապի միջոցով, ինչը որովհետև նոր քրեական դատավարության օրենսգիրքը այդ հնարավորությունը տալիս է, իսկ Արման Սահակյանը ինքը պաշտպանի միջոցով դիմել էր դատարանին և հայտնել էր, որ ինքը տեղեկացված է գործի մանրամասներին և ունի գործի լուծման համար նշանակություն ունեցող փաստերի վերաբերյալ տեղեկատվություն, որը ցանկանում է փոխանցել վարորդ իրականացնող մարմին։ Մնացական Մարտիրոսյանը ներժեց մեր միջնորդությունը Արման Սահակյանի տեսակապի միջոցով հարցաքննելու վերաբերյալ, պատճառաբանելով, որ մեկ այլ գործով, այս գործի հետ կապված մեկ այլ գործով Արման Սահակյանը ունի մեղադրյալի դատավարական կարգավիճակ, և նա կարող է օգտվել լռելու իր իրավունքից։ Վերակնիշ դատարանը շատ տրամաբանական արձանագրում է արել, այնինչ մենք էինք ասում, որ եթե Արման Սահակյանը ինքը հայտնում է, որ ինքը ցանկանում է հարցաքննվել, ինչու է Մնացական Մարտիրոսյանը մտածում Արման Սահակյանի լռելու իրավունքի մասին։ Եթե լռելու իրավունքից օգտվելուց լիներ, ինքը այդ միջնորդությունը չէր ներկայացնի դատարան, որ ես ցանկանում եմ հարցաքննվել։ Մյուս կարևոր հարցանակումը, մենք պնդում էինք, որ գործով մյուս մեղադրյալի Էմմա Սարգսյանի հետ, Էմմա Սարգսյանի ցուցմունքների մասով Ավետիք Չալաբյանի ցուցմունքների հետ հակասության տեսանկյունից չի ապահովել Ավետիք Չալաբյանի հակընդդեմ հարցման իրավունք։ Բացատրեմ հակընդդեմ հարցման իրավունքի իմաստը, քո դեմ ցուցմունք տված անձի հետ դու առեր ես հարցաքննության իրավունք ունես, որպեսզի քո ցուցմունքի ճշմարտացիությունը հիմնավորելու հնարավորություն ունես։ Այդ հնարավորությունը նախաքննության ընթացքում չէր տրվել, որովհետև գիշերը ժամը 1-ին Ավետիք Չալաբյանին բերել են քննչական գործողության Ավետիք Չալաբյանը վատի
Եվ ըստ այդմ այդ լրելու իրավունքը պիտի մեկնաբանվի այն տեսանկյունից, որ եթե Ավետիք Չալաբյանը մի բան ասում, Էմա Սարգսյանն էլ մեկ այլ բան ասում, եւ Էմա Սարգսյանը չի գալիս իր հարցակնության պատասխանելու Ավետիք Չալաբյանի հարցերին, ուստի վարորդ իրականացնող մարմինը այդ իրավիճակը պիտի մեկնաբանի այն տրամաբանությամբ, որ ենթադրաբար Ավետիք Չալաբյանի ցուցմունքները ճիշտ են, որ տպակարակ պարագայում ինչի Էմա Սարգսյանը հրաժարվում գալ եւ պատասխանել Ավետիք Չալաբյանի հարցերին։ Մյուս կարևոր արձանագրումը, մենք Էմա Սարգսյանի ցուցմունքը, որը նախաքննական ցուցմունքը, որը վերարտադրում է ինչ-որ փաստեր եւ անկյունակարային նշանակություն ունեցող փաստեր են, որ Էմա Սարգսյանն ասում է, թե վերջում Ավետիք Չալաբյանին զանգեց, ասաց 2 միլիոն դրամ կառաջարկես 2000 հոգու համար, բայց թե ինչ պիտի անեին այդ 2000 հոգին, ինձ չասաց։ Մենք ցուցմունքը կարդալիս Էմա Սարգսյանի, ու եզրափակում է, որ դե քանի որ ձայնագրությունն էլ ստեղ ավարտվում է, էլ չեմ հիշում ինչ ա եղել։ Մենք վարդ իրականացնող մարմին ասում էինք, հարգելիներս, Էմա Սարգսյանը վերարտադրել է այդ ապօրինի ձայնագրությունը, այդ կտրտված ձայնագրությունը, ըստ էության Էմա Սարգսյանը չի հաղորդել այնպիսի տվյալներ, որոնք իր առաջին ձեռքից ունեցած փաստերն են։ Եվ վերակնիչ դատան այս մասով նաև այդ արձանագրումը արել է եւ առաջին ազանի դատանի ուշադրության հրավիրել են այն ապագա դատանի, որը պիտի գրես գործը քննի, որ ուշադրության արժանի են հանգամանքը, որ Էմա Սարգսյանի ցուցմունքը ըստ էության այդ ձայնագրության վերարտադրությունն է։ Եվ չենք մոռանում, որ ձայնագրության իրավաչափությունն էլ պիտի առաջացնի դատանը ստուգի մեդիա նյուզի ղեկավարությանը հարցակրթության կանչելու եւ ձայնագրության աղբյուրը պարզելու միջոցով։ Ինչը ես օրինակ հաշվի առնելով այս գործի առանձնահատկությունները գրեթե բացառում եմ։ Բացառում եմ, որ մեդիա նյուզից որևէ մեկին իրան գտնելու են ու կարողանալու են բերեն դատան, այդ անձներ գալու է աղբյուրը բացահայտելու, որովհետև այդ աղբյուրը մեր խորին համոզմամբ եւ պնդմամբ հատուկ ծառայությունների կողմից իրականացված ձայնագրությունն է, որը արդեն պրակտիկա է դառել, առանց դատարանի սանկցիայի ձայնագրում են մարդկանց, տալիս են ինչ-որ մի հատ ֆեյք լրատվամիջոցի պրոիշխանական, նա էլ իր հերթին կտրտում մոնտաժում այնպես, որպեսի ընկնդիրը հասկանա այդ ձայնագրությունը այնպես, ինչպես ձեռքա տալիս իշխանություններին, դրա հիման վրա գործառույթ։ Հատկանշական էր այն հանգամանքը, որ տեսեք, Էմա Սարգսյանը այդ ցուցմունքից հետո, երբ պնդում է, որ Չալաբյանը ինձ չի ասել ինչի համար այդ 2 միլիոն դրամը, եւ դա մենք այդ հանգամանքը որպես հիմնավոր կասկածի բացակայության ապացույց ներկայացնում ենք Ավետիք Չալաբյանի կալանքի միջնորդության քննարկմանը դատան, քննչական քննիչը ինչ աջակցություն է անում։ Զանգում է հաջորդ օր այդ կալանքի նիստի հաջորդ օրը, հասկանալով, որ այդ խնդիր ունեն Էմայի ցուցմունքը, այդքան էլ լավը չի, զանգում է Էմային, ասում է, գնաս գնանք դեպքի վայրի զնություն անենք։ Էման իր պաշտպանին է տեղեկացնում, դե դեպքի վայրի զնությունը այն ամենապարզ քնչական գործողությունն է, որտեղ պիտի Էմա Սարգսյանը ասի, այս ռեստորանում էինք նստած, ես այս աթոռին էի նստած, Չալաբյանը այն աթոռին էր նստած, պայմանականորեն թորնիկն էլ այն աթոռին։ Բայց քննիչը այդ դեպքի վայրի զնության ժամանակ այսպես Էմա Սարգսյանին ու ստիպել բառը օգտագործեմ առանց ենթադրելու որևէ հարկադրանքի տալ, էլի ստիպում է, որպեսզի Էմա Սարգսյանը այդ դեպքի վայրի զնության գործողության ժամանակ անի հետևյալ հայտարարությունները. Այ մենք այս ռեստորանում էինք, այստեղ Ավետիք Չալաբյանը նյութապես շահագրգռեց Թորնիկ Ալյանին, որպեսզի Թորնիկ Ալյանը բերի բաներին, ուսանողներին, այս ինչ ռեստորանում են ռեհանում են, էլի նմանատիպ մի հատ գործողություն են կարագում։ Մենք մնացական Մարտիրոսյանին ասում էինք, հարգելի դատարան, չի կարելի
mi քնչական գործողության շրջանակներում իրականացնել քողարկված կերպով այլ քնչական գործողություն։ Մասնավորապես դեպքի վարի զնության ժամանակ չի կարելի ըստ էության հարցաքննել վկային կամ մեղադրյալին։ Ու եթե դու դա անում ես, ապա պիտի ապահովես այդ քողարկված քնչական գործողությանն առաջադրվող պահանջները, մասնավորապես ամենապրիմիտիվը, պաշտպանի հետ պիտի լինի։ Ու վերակնիշ դատանը համաձայնվել է մեր այդ արձանագրման հետ եւ հստակ նշել է, որ այո, նախաքննություն իրականացնող մարմինը դեպքի վարի զնության շրջանակներում քողարկված կերպով իրականացրել է մեղադրյալի հարցաքննություն առանց ապահովելու իր պաշտպանի ներկայությունը։ Եվ ըստ էության այդ ապացույցի վերաբերյալ, ապացույցի թույլատրելիության կամ ապացուցողական նշանակության վերաբերյալ իր արձանագրումն է արել, որը էլի լիովին մեզ բավարարում է։ Մյուս հետաքրքիր արձանագրումն էլ եւ ըստ էության կամփոփ եմ վերակնիշ դատարանը, վերակնիշ քրեական դատարանը, այս բոլոր ապացույցներին անդրադառնալով տարօրինակ եզրահանգում արել։ Տեսեք, ես ներկայացնում եմ ըստ էության պիտի թվա, որ մենք գոհ ենք այս դատական ակտից, բայց վերակնիշ քրեական դատարանը այս բոլոր արձանագրումները անելով պաշտպանական կողմի բոլոր թեզերի հետ համաձայնվելով, ու այնտեղ մի հատ ձևակերպում էլ կա, որ այլ մնացած թեզերին պաշտպանական կողմի չեն կարադարում, որովհետև առաջիացյալի դատարանի դատական ակտի հետ համաձայնվելու որևէ բան չկա, եզր չկա։ Ասում է, առկա չեն գործում եղած ապացույցների պատշաճ գնահատման արդյունքում բավարար հիմքեր Ավետիք Չալաբյանի մեղքը ապացուցված լինելու կամ արդարացնելու համար։ Այստեղ մեր անհամաձայնությունը այս դատական ակտի հետ, որովհետև մի կարևորագույն սկզբունք կա քրեական դատավարության մեջ, որ բոլոր են կասկածները, որոնք քրեական դատավարական պատշաճ ընթացակարգերով հնարավոր չի եղել ստուգել մեղադրյալի մեղքը ապացուցող կասկածների մասին, մեկնաբանվում են հոգուտ մեղադրյալի։ Այսինքն, եթե որևէ ապացույց չկա Չալաբյանի, որևէ պատշաճ գնահատված ու հետազոտված ապացույց չկա Չալաբյանի մեղքը հիմնավորելու, դա նշանակում է, որ Չալաբյանը պիտի արդարացվեր։ Ընդ որում վերակնիշ քրեական դատարանը կարիք չուներ այս գործը ուղարկել նոր քննության, որ առաջիացյալի դատարանը այս արձանագրումների հիման վրա Չալաբյանին արդարացնել։ Վերակնիշ քրեական դատարանը ինքը կարող էր գործում եղած այս պատկերի շրջանակներում Չալաբյանին արդարացներ, եւ ըստ ամենայնին պաշտպանական կողմը այս բանը դիտարկում է այս դատական ակտի դեմ վճռապետ բողոքտանելու ուրեմն հեռանկարը, հաշվի առնելով այս ին վերջին արձանագրումը, որ ընկերներ, եկեք համաձայնվենք, որ եթե մարդուն մեղադրելու փաստեր չկան ու իրավաչապահ ապացույցներ չկան, երևի թե ճիշտ կլինի, որ գործի այդ սկզբունք Ավետիք Չալաբյանը արդարացի։ Այնուամենայնիվ, ընդհանուր առմամբ դատական ակտը մենք մեկնաբանում ենք որպես ավելի դրական կամ բացասական, որովհետև ըստ էության պաշտպանական կողմի բոլոր թեզերը հիմնավորվել են վերակնիշ քրեական դատարանի դատական ակտով եւ մի փոքր շտապելով, այսպես կանխատեսելով, կարելի է նաեւ եզրակացնել, որ առաջինացյալի դատարանում գործի քննության արդյունքում մեծ հաշվով առաջացելի դատարանին չի մնում որևէ այլ բան, քան այս արձանագրումների եւ այս ծավալի շրջանակներում հարճակել Ավետիք Չալաբյանի ուրեմն անմեղությունը, իրեն առաջադրված մեղադրանքը։